Կարո Ղարամանյան, Ադրբեջանական կողմը հերթական ապատեղեկատվությունն է տարածել, ասում է, թե Հայաստանը եւ Իրանը պատրաստվում են հարձակման անցնել Լաչինի եւ Կոբատլուի ուղությամբ։ Երեք եւ մեր պաշտպանության նախարարությունը եւ ազգային անվտանգության ծառայությունը հերքման հանդես եկան, ինչը կարծում Ադրբեջանը հերթական տեղեկատվական ֆոնն է պատրաստում իր սադրանքների համար, ինչպես կմեկնաբանեք։ Այն որ դուք ճշմարտացի եք ասում, նրանք հերթական ապատեղեկատվական ֆոնդն է, բայց սա մի քիչ ավելի լայն մասշտաբի է, ավելի տարածաշրջանում ավելի վտանգավոր հայտարարություն ունի, որովհետև կա Իրանի Իսլամական Հանրապետության անունը նույնպես նշվում է եւ ցանկանում են ֆոնդ ստեղծել արդեն երկու ագրեսորի, այսպես ասած, դե բնականաբար մենք հերքել ենք իրանական կողմերն ինչքանով տեղյակ են հերքել է, նման բան չկա, բայց իրականում հայտարարությունը շատ վտանգավոր է, որովհետև եթե նախկինում նրանք ընդամենը այդ սահմանային լարվածության մասին էին հաղորդում մեր կողմից կամ կուտակումների կամ կարակոցների, հիմա արդեն երկու պետության տարածաշրջանային, բայց անկեղծ ես ամբողջ մամուլու մանեկա եւ չկտա իրենց պաշտոնական որևիցե հայտարարություն, սա ընդամենը Telegram-յան ալիքների հողում տալով են ասել, մամուլում տարածվել, այսինքն չի եղել որևիցե պաշտոնական հայտարարություն կամ ոչ, այսպես ասած, ոչ արտգործնախարարության կողմից Ադրբեջանի, ոչ էլ պաշտպանության նախարարության կողմից։ Իսկ այս պահին նոր սադրանքի վտանգ տեսնում եք այս տարածաշրջանային լարված ֆոնին, ինչը կարծում Ադրբեջանը սադրանքների կդիմի։ Գիտեք ինչ, քանի կան չլուծված հարցեր քաղաքական տարածաշրջանում, դրա վտանգը միշտ է կա։